Խորհրդաժողովի առաջին բաժինը կվարի Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան, պատմական դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը, ում սիրով փոխանցում եմ խոսքը ելույթի եւ թեման զեկույցի համար։ Պրոֆեսոր Մելքոնյան, խնդրում Շնորհակալություն, հարգելի ներկաներ, հոգեշնորհ Հայր Սուրբ, ազգային ժողովի մեծարգո պատգամավորներ, մեծարգո գոլեգաներ, դասախոսներ, գիտնականներ, դիվանագիտական ներկայացուցիչների հարգելի գործընկերներ, սիրելի ուսանողներ։ Ես ուզում եմ ողջունել այս միջոցառումը եւ հատկապես կարեւորել, որ պետության ուշադրության, հոգացության, բացակայության պայմաններում հայկական հայաստանյան փորձագիտական միտքը չի դադարում պրպտել լուծումներ, ուղիներ ստեղծված վիճակից դուրս գալու համար։ Եվ սա կարծում եմ շատ խորհրդանշական է, որ գիտնականները, փորձագետները անկախ պետության մոտեցումից իրենց մասնագիտական պարտքն են համարում չդադարեցնել այն կարևոր առաքելությունը, որի նրանք կոչված են։ Եվ կարծում եմ, որ այս խորհրդաժողովը նաև կարող է տալ հետաքրքիր եւ կարևոր լուծումներ, առաջարկներ մեզ բոլորիս մտահոգող եւ մեր պետականությանը սպառնացող խնդիրների առնչությամբ։ Ինքնին վերնագիրը արդեն մտահոգության տեղիք է եւ մտահոգության արտացոլում է Թուրքիան հարավային Կովկասում։ Իսկ Թուրքիայի պես պետության, սպառնալիք պետության ներկայությունը հարավային Կովկասում դա արդեն նշանակում է, որ անվտանգության մի ֆրամատ մենք զիջել ենք եւ թշնամի ու սպառնալիք երկիրը ել ավելի է մոտեցել մեր պետականության անվտանգության սահմաններին։ Ես նաև լիահույս եմ, որ մասնագիտական քննարկումը, որ այսօր տեղի է ունենալու, կարող ենք դարձնել նաև, եթե այսպես ասենք, պարբերական բնույթ ունեցող եւ հաշվի առնելով ստեղծված վիճակը, նաև կարող ենք այս ֆորմատը դարձնել արտահերթ ոճով իրականացվող քննարկումներ։ Պայմանական ասած հայկական վալգայի տիպի մի ֆորմատ։ Եվ այսօրվա խորհրդաժողովի ժանրի մասին շատ կարճ ասեմ, ինչպես արդեն նշվեց, լինելու է գիտագործնական, այսինքն երևի թե միահյուսվելու են պատմագիտության եւ կիրառական լուծումների, կիրառական իրավիճակի, այսպես գնահատականի մեթոդները, որը միահյուսելը մի փոքր բարդ է, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ ստացվելու է։ Եվ նաև ուզում եմ ողջունել հայկական նախագիծ հասարակական կազմակերպությանը, որի հետ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետը ձեռնարկել է այս միջոցառումը, սա առաջին փորձն է եւ վստահ եմ լինելու է շարունակական, եւ նաեւ լինելով արևելագիտության ֆակուլտետի դեկան, չեմ կարող չանդրադառնալ մի փոքր դետալի։ Արևելագիտության ֆակուլտետի շրջանավարտները անցած տարի պատերազմի թեժ օրերին նախաձեռնեցին մեր ֆակուլտետում սովորող զինծառայողների, բոլոր զինծառայողների երեխաների ուսման հարցերի վճարման խնդիրը։ Հիմա դա շարունակվում է եւ այսօրվա միջոցառումը, չնայած նրանք խնդրել են իրենց անունները չհրապարակել, նույնպես իրականացվում է արևելագիտության ֆակուլտետի տարբեր տարիների շրջանավարտների աջակցությամբ։ Եվ ռեգլամենտի մասին նաև ասեմ, ելույթները լինելու են 15-ից 20 րոպե, այնուհետև ուրեմն նիստից հետո, նիստի ավարտին մենք ունենալու ենք 30 րոպե հարց ու պատասխանի եւ քննարկման համար։ Դուք ձեզ մոտ կան օրագրեր, գրիչներ, կարող եք ընթացքում նշումներ անել եւ նիստի ավարտից հետո
ուրեմն մենք ձեռնարկենք քննարկումն ու հարցու պատասխանը։ Եվ նաև մի անգամից անցնել իմ զեկուցմանը, առաջին զեկուցումը վերաբերում է մի թեմայի, որը վերջին շրջանում հատկապես այսպես ասած ակտուալություն է ձեռք բերել եւ վերաբերում է սահմանազատման խնդրին։ Ինչու է ակտուալություն ձեռք բերել, որովհետեւ մեր հասարակությունը եւ մեր պետությունը բախվեց սահմանազատման շատ տարօրինակ մի իրավիճակի, երբ մեր պետականության սահմանները տարօրինակ կերպով GPS-ային սկզբունքով սկսեցին ուղղակի մասնատվել։ Եվ ես այսօր ուզում եմ ներկայացնել նմանատիպ մի խնդիր, բայց ոչ թե հայ-ադրբեջանական, այլ հայ-թուրքական, խնդիրը ունի ինչպես պատմական խորք, այնպես էլ թաքնված կամ ոչ այդքան լավ թաքնված սպառնալիք, որը կարող է ամեն պահի կանգնել Հայաստանի պետականության առջև եւ իմ զեկուցման նաեւ նպատակն է պատկան մարմինների ուշադրությունը հրավիրել այս հավանական թիրախին կամ այս հավանական սպառնալիքին, որ բխելու է Թուրքիայից։ Եվ առաջինը ուզում եմ նկատել, որ խորհրդային Հայաստանի կամ խորհրդային միության եւ Թուրքիայի միջեւ սահմանները, որոնք վերաբերում են մեզ, Հայաստանի, գծվել են ըստ Կարսի պայմանագրի։ Սա շատ կարևոր է սրա վրա ուշադրություն դարձնել, որովհետեւ Կարսի պայմանագրի ճանաչումը Թուրքիայի համար ունի գերկարևոր նշանակություն եւ թուրքական հայտնի 3 նախապայմաններից մեկն է Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման դադարեցում, Կարսի պայմանագրի ճանաչում կամ երբեմն ձևակերպում են հողային պահանջատիրությունից հրաժարում եւ երրորդը Արցախի հարցի ադրբեջանանպաստ լուծում։ Այս նախապայմաններից մեկը Արցախի հարցը թուրքական ագրեսիան մասամբ եւ վստահ եմ խիստ ժամանակավոր կարողացել է լուծել, բայց հաջորդ երկու նախապայմանները մնում են օրակարգում։ Ուստի սա այն այսպես քողարկված խոչընդոտն է կամ քողարկված թակարդն է, որտեղ կարող է Հայաստանը հայտնվել հատկապես ոչ հմուտ դիվանագիտության պայմաններում ու պարագայում։ Առաջին անգամ այս սահմանազատումը Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ եղել է 1924-26 թվականներին եւ սրանով ուրվագծվել է այն սահմանը, որ մենք հիմա ունենք Թուրքիայի հետ։ Բայց հիմքը Կարսի պայմանագրի եւ հետագայում տարբեր տարիներին կապված տեխնիկական խնդիրների հետ, եկի հունի փոփոխություն եւ այլն, առաջ է եկել ուրեմն նոր սահմաններ գծելու կամ վերասահմանազատման խնդիր։ Եվ այդ վերասահմանազատման մի կարևոր դրվագ ուրեմն իր մեջ պարունակում է բավական հետաքրքիր շերտեր։ Խոսքը 1967-73 թվականներին արված սահմանազատումն է, ըստ էության վերջին գլոբալ արված սահմանազատումը, որը տեղի է ունեցել Խորհրդային միության եւ Թուրքիայի Հանրապետության միջեւ։ Նախ ուզում եմ նշել, որ սահմանազատումը տևել է մոտ 6 տարի, այսինքն ճիշտ է GPS այն ժամանակ չկար, բայց այնուամենայնիվ սահմանազատման ժանրի բոլոր կանոններով իրականացվել է այդ հարցը, այսինքն հանձնաժողովներ յուրաքանչյուր կողմից 12 անդամ, որի մեջ ընդգրկված էին տարբեր մասնագետներ, սկսած քարտեզագետներից, պատմաբաններից, ռազմական գործիչներից, սահմանապահներից, դիվանագետներից եւ այլն։ Եվ 6 տարի տևած բանակցություններից հետո 1973 թվականին տեղի է ունեցել վերասահմանազատում, այսինքն այսօրվա Հայաստանի եւ Թուրքիայի կոնկրետ սահման։ Բայց ինչ կարևոր խնդիր կա այստեղ։ Իրավաբանները եւ մեր հարգարժան պատգամավոր Պարոն Պետրոսյանը կարող է վկայել, որ սահմանազատման իրավական կողմ, այսինքն պայմանագրային կողմ, առավելապես տեխնիկական է, ոչ քաղաքական։
որովհետև ուրվագծվում է թե սահմանը որտեղ է անցնում, գետի որ կողքից եւ այլն։ Բայց թուրքական կողմը պնդել է 1973 թվականին, որպեսզի այդ պայմանագրին կից հայտարարության մեջ հստակ նշվի խորհրդատուրքական սահմանի անխախտելիության մասին եւ հիշատակվի Կարսի պայմանագիր, որպես հիմք այս ամենի։ Եվ ինչն է հետաքրքիր, որ խորհրդային պատվիրատությունը, խորհրդային պատվիրատությունը դիմադրել է շատ կարճ եւ այնուհետ համաձայնվել է այդ տարբերակին, այսինքն այդ 73 թվականի պայմանագրով վերահաստատվել է հայկական տարածքների անօրինական փոխանցումը Թուրքիայի, այսինքն Կարսի պայմանագրի վերահաստատում։ Եվ մի հետաքրքիր դրվագ, որը վերաբերում է այդ հանձնաժողովի անդամ հայազգի գնդապետ Գուրգեն Նալբանդյանին։ Ուրեմն նկարը կարելի է մյուս այդ լավ, միջև նկարը գտնի հանձնաժողովի անդամ եւ հանձնաժողովի ներկայացուցիչ Հայաստանի կողմից գնդապետ Գուրգեն Նալբանդյանը, որի այդ սեղագրությունը պահպանված է, ամեն կերպ փորձել է բարձրաձայնել, որ սա տեխնիկական պայմանագիր է եւ այստեղ քաղաքական կամ պատմական հղումներ թույլատրելի չեն։ Բայց չհասնելով արդյունքի, բավական խիզախ այդ գնդապետը հրաժարվել է ստորագրել պայմանագիրը եւ Հայաստանի, խորհրդային Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանազատումը ենթադրող պայմանագրում չկա Հայաստանի ներկայացուցիչ գնդապետ Նալբանդյանի ստորագրությունը։ Սա ինչով է կարևոր այս դետալը, որ անգամ խորհրդային միության շրջանում խորհրդային պաշտոնյան գտել է իր մեջ այնքան համարձակություն, որ ակնհայտ դեմ է գնացել վատ խոհարված թուրքական թանկարդի սպառնալիքին։ Հիմա արդեն գանք մեր օրեր, սա եթե կարելի ասել հարցի պատմական կողմն է, եւ նորից անդրադառնանք թուրքական նախապայմանին։ Սրանք ես արխիվից հանել եմ Գուրգեն Նալբանդյանի ուրեմն զեկուցանքները ուղղված ժամանակի Հայաստանի ղեկավարների, կոնկրետ Անդոն Քոչինյանի, որտեղ մանրամասն նկարագրվում է խնդիրը եւ երկու սովետական պաշտոնյաներ, սովետահայ պաշտոնյաներ 70-ական թվականներին խոսում ու պայքարում են հայկական հողային պահանջատիրության համար, չհամաձայնվելով Կարսի պայմանագրով ենթադրվող դրույթներին։ Հիմա եթե գանք մեր օրերին եւ նորից ինչպես ասացի անդրադառնանք թուրքական երկրորդ նախապայմանին, որն է դա։ Տարբեր առիթներով Թուրքիան պահանջում է, որպեսզի Հայաստանը վերաճանաչի Կարսի պայմանագիրը կամ հայտարարի հողային պահանջատիրությունից հրաժարվելու մասին։ Հարցը ունի երկու շերտ՝ ռեալ պոլիտիկ եւ միգուցե պատմական, քարոզչական, հոգեբանական եւ այլն։ Առաջինը, ռեալ պոլիտիկ տեսանկյունից Հայաստանը Թուրքիայից հողային պահանջներ չունի ու չի ներկայացնում։ Հայաստանի անկախ հանրապետություն։ Բայց եւ երբեք չի հայտարարել Կարսի պայմանագրի ճանաչման մասին եւ այստեղ երկրորդ շերտը եթե ներկայացնեմ, քանի որ այդ պայմանագիրը ստորագրվել է թույլ Հայաստանի, պարտված Հայաստանի պարագայում, Հայաստանը կամ հայ ժողովուրդը այդպես էլ չի հաշտվել այդ անարդար սահմանազատման հետ։ Եթե զուգահեռ տանենք այսօրվա հետ, ապա իրավիճակը խիստ նման է։ Այսօր մենք չենք հաշտվում Շուշիի ու Հադրութի կորստի հետ, եւ հիմա եթե մեզ ներկայացնեն ինչ-որ փաստաթուղթ, որը ենթադրելու է Հադրութի ու Շուշիի ճանաչումը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, վստահ եմ, որ եւ ժողովուրդը եւ գիտական
շրջանակները եւ երևի թե պետական գործիչները ընդվզելու են։ Սա դրա նախատիպն է, որովհետեւ Կարսի պայմանագիրը համանման անարդարության արդյունք է։ Հիմա այս նախապայմանը առաջ քաշելու նախավերջին դրվագը տեղի է ունեցել Ցյուրիխյան արձանագրությունների ժամանակ։ Եվ կհիշեք, որ այդ հայտնի արձանագրությունները ստորագրելուց առաջ բավական տևական պաուզա եղավ եւ ըստ էության մոտենում էր սկանդալի, որն է խնդիրը։ Թուրքական կողմը պահանջել էր ստորագրելուց հետո հանդես գալ հայտարարությամբ, որտեղ ինչպես 1973 թվականին, այնպես էլ 2009-ին կար հետևյալ տողը, Կարսի պայմանագրի ճանաչում, սահմանների անխախտելիություն եւ այլն։ Եվ գիտեք, որ այդ հայտարարության չընդունելու պատճառով մեկ այն ժամանակվա արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հրաժարվել էր ստորագրել։ Եվ ի վերջո այդ հայտարարությունը եղավ ստորագրեցին առանց հայտարարության։ Այսինքն այստեղ մենք կարող ենք 4 զուգահեռ տեսնել Գուրգեն Նալբանդյանից մինչև Էդվարդ Նալբանդյան, երկու Նալբանդյաններ փորձել են կասեցնել թուրքական այս պահանջները։ Եվ արդեն ուզում եմ գալ հենց այսօր, մեր օրեր։ 2021 թվականի մարտ ամսին Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ալբինյանը լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում նշում էր. Ես ուզում եմ մեջբերել. ժամանակավոր տեղակայվում են սահմանապահներ, մինչև սահմանազատումը եւ սահմանագծումը, ուշադրություն, որը տեղի կունենա միայն Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ երկկողմ հարաբերությունների հաստատումից հետո։ Եթե կանք եզրահանգման, ապա Թուրքիայի հետ երկկողմ հարաբերությունների հաստատումը ենթադրում է թուրքական կողմից մի պահանջ, ևս մի պահանջ, մի նախապայման։ Այն, ինչ արել են 1973-ին եւ այն, ինչ փորձել են անել 2009-ին, այսինքն Հայաստանին ներկայացվելու է ինչ որ կերպ քողարկված Կարսի պայմանագրի ճանաչման կամ վերաճանաչման պահանջ, որը ելի ուզում եմ կրկնել, ռեալ պոլիտիկ տեսանկյունից միգուցե հիմա մեզ համար կթվա անիրականանալի, պարզ է Հայաստանը հիմա Թուրքիայից չի կարող այն պահանջներ ունենալ, բայց մենք պետք է հարցին նայենք այլ տեսանկյունից։ Թուրքիան մեր առջև դրել էր, ելի ուզում եմ շեշտել, 3 նախապայման։ Առաջին նախապայմանին նա մասամբ հասել է։ Սա այն ճանապարհն է, սա այն քողարկված վտանգն է, որը տանելու է թուրքական երկրորդ նախապայմանի իրականացմանը։ Եվ եթե մեզ համար ռեալ պոլիտիկ առումով սա չունի նշանակություն առայժմ այս պահին, Թուրքիայի համար սա ունի գերկարևոր, նույնիսկ իմիջային նշանակություն, որովհետև Հայաստանը այստեղ ևս մեկ անգամ երկրորդ նախապայմանը ընդունելով արձանագրելու է իր պարտությունը։ Եվ ամենավերջում ուզում եմ նշել, որ այս կարճ րոպեների ընթացքում իհարկե այս բարդ թեման շատ բոլոր նյուանսներով ներկայացնել հնարավոր չէ, բայց իմ այս կարճ զեկույցը ուզում եմ ձևակերպել որպես տագնապ, անհանգստության կոչնակ եւ իշխանություններին այս պահին դեռևս իշխանություններին ուղղված կոչ ուշադիր լինել, ուշադրություն դարձնել թուրքական այս խիստ հմտորեն քողարկված թակարդին եւ դրանից բխող այլ հետևանքների։ Շնորհակալություն։